Աստված օգնի բոլորից, սիրելի եկեղեցի, պիտի ասեմ, որ շատ սիրում եմ ձեզ, և ինչպես սովորություն ունեմ, ուզում եմ ձեզ օրհնել Աստծո խոսքով, ինչպես Պողոսը սովորություն ուներ, որ բոլոր եկեղեցիներին օրհնել հրաշալի մի օրհնանքով, թող Հայր Աստծո սերը, Քրիստոսի շնորհքը և Սուրբ Հոգու հաղորդությունը բոլորի հետ լինի, սիրելիներ։ Շատ հետաքրքիր է, որ Պողոս առաքյալը նամակները սկսում էր հիմնականում գոհությունով և օրհնանքով և դարձյալ ավարտում օրհնանքով։ Վերջում էլ ասում էր, թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը ձեր հոգու հետ լինի։ Սա վերջում կասեմ։ Աստված օրհնի ձեզ բոլորիդ։ Ինչի մասին ենք մենք այսօր խոսալու, այսօր մեր պատգամի թեման կլինի, ուզում եմ անմիջապես անցնել պատգամի թեմային։ Պատգամի թեմայի վերնագիրը հետևյալն է, մեր կյանքի որոշումները։ Այն շատ մի պարզ պատգամ է, բայց շատ կարևոր։ Մենք մեր կյանքի ընթացքում ստիպված եք լինում և հիմնականում մեր կյանքի փուլերի տարբեր հատվածներում առնչվում ենք հարցերի, որտեղ կանգնում ենք որոշումների առաջ, թե ինչպիսի որոշումներ մենք կայացնենք։ Այնուամենայնիվ մենք չենք կարող որոշում չկայացնել, բայց այդ որոշումները մենք կայացնում ենք, բայց մեր կայացրած որոշումները ազդում են մեր շրջապատի վրա, մեր հարազատների վրա։ Այսօրվա թեմայի մեջ մենք կարող ենք նայել և կնայենք, թե հետևյալը մեր որոշումների ազդեցությունը մեր շրջապատի վրա, որ պարագաներում չի կարելի կայացնել որոշումներ և ինչպես կայացնել որոշումներ և վերջում արդյունքը վայելել այդ որոշումների արդյունքները մեր կյանքում։ Այսպես թե այնպես մեր կյանքի որոշումները ազդելու են մեր հարազատների վրա։ Գիտեք, մեր կյանքի ընթացքի մեջ մեծ փոփոխություններ են տեղի ունենում։ Եվ այդ շրջափուլերում, երբ որ մենք որոշում ենք կայացնում, շատ կարևոր է, թե ինչպիսի որոշում կկայացնենք, այդպիսի շրջադարձեր մեր կյանքում ունենում ենք։ Հենց պատանեկան տարիքից հետո, երբ որ մենք մտնում ենք երիտասարդական փուլ, այստեղից սկսում է մեր կարևորագույն որոշումները։ Մենք կանգնում ենք ամուսնության որոշման առջև, այնուհետև մենք կարող ենք կանգնել որոշման առջև, թե որտեղ ենք ապրում, ինչպես ենք ապրում, ինչպիսի աշխատանք ենք մենք ընտրում, մենք որոշում ենք ծառայենք տիրոջը, թե չծառայենք տիրոջը։ Մի խոսքով, մեր կյանքը ամբողջովին, մեր այդ փուլերում, այդ շրջափուլերում մենք ստիպված ենք լինում կատարել որոշումներ, որից հետո մենք վայելում ենք այդ որոշումների արդյունքները, կախված է նրանից, թե ինչպիսի որոշում ենք մենք կայացրել։ Բայց պետք է ասել, որ այդ որոշումները, երբ որ մենք կայացնում ենք, մենք չպետք է կայացնենք կամայական որոշումներ, որովհետև մեր որոշումներից է կախված, թե մեր շրջապատի մարդիկ, հատկապես այն մարդիկ, ովքեր մեր պատասխանատվության տակ են, ինչպես է անդրադառնալու այդ որոշումների ազդեցությունը այդ մարդկանց վրա։ Որքան մեծ է ձեր պատասխանատվության բաժինը, այնքան կարևոր է իմ և քո որոշումների կարևորությունը։ Այո, օրինակ պետք է ասել, եթե մենք ընտանիքի հայր ենք, շատ կարևոր է, թե մենք ինչպիսի որոշում ենք կայացնելու մեր ընտանիքի ապագայի համար։ Եթե մենք եկեղեցու առաջնորդ ենք, շատ կարևոր է, թե ինչպիսի որոշումներ ենք կայացնելու։ Եթե մենք ղեկավարում ենք որևէ հաստատություն, և ձեր մեջ շատերը կան, որ ինչ-որտեղ ինչ-որ պաշտոն են զբաղեցնում և ինչ-որ հաստատություն են կառավարում, և շատ կարևոր է ձեր դիրքը, թե դուք այդ դիրքի մեջ ինչպիսի որոշումների եք գնալու։ Ահա թե որքան կարևոր են մեր
աղոթքները առաջնորդական դիրքում գտնվողների համար։ Գիտեք, երբեմն կանայք ասում են, թե լավ, ամուսինը ինչ որոշում է, թող որոշի, գուցե կնոջ նյարդերը տեղիք է տալիս և ասում է, ինձ ներվեր չունեմ, ինչ ուզում է, թող որոշի, բայց պետք է ասեմ, որ ամուսնու կայացրած որոշումները կրելու են, ազդեցությունը կրելու են թե երեխաները, թե ինքը, հետևաբար, որպեսի մենք չկրենք այդ վատ ազդեցությունը, մենք պետք է աղոթենք առաջնորդական դիրքում գտնվողների համար։ Ահա թե ինչի է Սուրբ Գիրքը մեզ պատվիրում, որպեսի առաջնորդական դիրքում գտնվողների համար մենք շարունակ աղոթք անենք, ինչի համար, որպեսի նրանց որոշումներից մենք օրհնվենք, որովհետև նրանց որոշումները կամ մեզ պիտի օրհնեն, կամ մեզ պիտի դնեն դժվար վիճակի մեջ։ Երկու կարևոր պայման կա, որ ուզում եմ շեշտադրել, որ որպես քրիստոնյաներ մենք պարզապես չենք կարող հենց այնպես որոշում կայացնել։ Առաջին պատճառն այն է, որ մեր որոշումները ազդելու են մեր հարազատների վրա, և երկրորդ ամենագլխավոր որոշումը, Պողոս Առաքյալն ասում է, որ դուք թանկ գնով եք գնվել, և դուք ձեր տերը չեք, հետևաբար չեք կարող որոշել, չեք կարող անել այն, ինչ դուք եք կամենում, և մեր որոշումները անշուշտ պետք է համաձայնեցված լինեն Աստծո խոսքի և Տիրոջ հետ։ Հիմա մենք անդրադառնանք և գնայենք, թե ինչպես կայացնել ճիշտ որոշումներ։ Գիտեք, ժամանակին Հիսուսը հանդիմանում էր կրոնական առաջնորդներին, փարիսեցիներին, իրենց առաջնորդական դիրքում կայացնելով, որ կայացնում էին շատ ավելի կրոնավորական և խիստ որոշումներ, նա հանդիմանում էր և ասում էր, դուք շատ բեռներ եք դնում մարդկանց վրա, և անգամ մատով չեք դիպչում, և մի անգամ բարկանալով ասաց, թողեք նրանք կույրեն և կույրերի առաջնորդներ, և երբ կույրը կույրին առաջնորդի, երկուսն էլ փոսը կընկնեն։ Աշոտ եղբայրն այստեղից աղոթեց մեր երկրի համար, որքան կարևոր է, որ մենք աղոթենք մեր երկրի առաջնորդների համար, որպեսի մեր երկրի առաջնորդները կարևորագույն որոշումներ, որ կայացնում են, դրանք լինեն Տիրոջով։ Միրև բոլորը ծանոթ եք Աքաբ թագավորին, չէ՞։ Աքաբ թագավորը մեկ որոշում կայացրեց, և դա կարծես մենք մտածում ենք, որ ուղղակի սա ընտանեկան որոշում էր, և իրավունք չունեինք միջամտելու այդ որոշմանը։ Նա որոշեց ամուսնանալ Հեզաբելի հետ, ընդամենը որոշում էր, դե ասենք մարդու որոշումն է, չեն կարող խանգարել, բայց նրա այդ որոշումը աղետալի վիճակի մեջ դրեց մի ամբողջ երկիր, մի ամբողջ ժողովրդի, բացի այն, որ նրանք 3.5 տարի տարապեցին երաշտից, այլ ամբողջ ժողովուրդը ներքաշվեց կրապաշտության մեջ, և Աստծո բարկությունը եկավ այդ երկրի վրա։ Տեսնում եք, առաջին հայացքից կարելի է մտածել, որ սրանք հասարակ որոշումներ են և անձնական կյանքի որոշումներ են, և չի կարելի խառնվել, բայց եկեք տեսեք, որ որքան բարձր է մարդու պատասխանատվությունը, որքան ընդգրկուն է մարդու պատասխանատվությունը, այնքան նրա որոշումները կարող են ազդել նրա պատասխանատվության տակ գտնվող մարդկանց վրա։ Հետևաբար մենք մեր աղոթքներով միշտ պետք է ծածկենք այդ մարդկանց։ Առակած գիրքն ասում է, առաջին գլուխ 31-33-րդ խոսքերում, նրանք իրենց ճանապարհի պտղից պիտի ուտեն և իրենց խորհուրդներով կկշտանան, որովհետև միամիտների խոտորումը, մեկ այլ թարգմանության մեջ գրված է հիմարների խոտորումը նրանց պիտի սպանի, և անմիտների անհոգությունը պիտի կործանի նրանց, սակայն ինձ լսողը ապահով կապրի և հանգիստ կլինի չարիքի սարսափից։ Սուրբ Գիրքը մեզ ընտրություն է տալիս և ասում է, որ
Եթե դուք որոշում կայացնեք պարզապես կամայականորեն, անմտորեն որոշում կայացնեք, այդ որոշումները կսպանեն ձեզ։ Բայց եթե դուք որոշում կայացնեք լսելով իմ ձայնը, այդ որոշումները կապրեցնեն ձեզ։ Այնուամենայնիվ մենք որոշումներ կայացնելու ենք։ Եթե մենք հակված ենք կայացնելու որոշումներ կամայականորեն, ապա ես պետք է ասեմ, որ մենք դրանից պետք է ապաշխարենք եւ երբեք չգնանք կամայականորեն որոշումների։ Գիտեք, շատ կարեւոր է կանանց աղոթքները իրենց ընտանիքի հայրերի, իրենց ամուսինների համար։ Ես մի փոքրիկ միջադեպ եմ ուզում նկարագրել, որ տեղի ունեցել իմ ընտանիքի հետ, եւ ես պետք է ասեմ, որ փառք եմ տալիս Աստծուն, որ մեր ընտանիքում որևէ որոշում չի կայացվել առանց փոխադարձ համաձայնության եւ առանց աղոթքի։ Միչեւ մենք տիրոջից չենք ստանում հաստատություն, խորհուրդ, որ խաղաղություն է գալիս մեր սրտերում եւ Աստված հաստատում է, որ այդ որոշումը նրանից է, մենք որևէ քայլ չենք ձեռնարկում։ Երկու միջադեպ եղավ մեր ընտանիքում, որ մի որոշում կար, որի շուրջ ես ու իմ կինը համակարծիք չէինք, բայց այնուամենայնիվ որոշ հանգամանքներից դրթված ես ուզում էի մեկ այլ որոշում կայացնել։ Եվ իմ կինն ասաց. Դու կարող ես որոշել, ինչպես որ դու որոշես, եւ ես դա քեզ հետ կանեմ, բայց կարծում եմ դա դժվար կլինի մեզ համար։ Ասեցի, շնորհակալություն, տեսնենք։ Անցավ մոտ 1-2 ամիս, եւ ես զգացի, որ իմ վրա ինչ-որ ճնշում է գալիս։ Ես ուզում եմ որոշումը կայացնեմ, բայց չի ստացվում, ինչ-որ հանգամանքներ սկսում են արգելել։ Երբ երեկոյան մենք նստած էինք թեյի սեղանի շուրջ, ես նրան հարցրեցի. Դու աղոթում ես, որ այդ որոշումը չլինի։ Ասեց, ես աղոթում եմ, որ ոչ թե այդ որոշումը չլինի, այլ որպեսի տիրոջ կամքը լինի։ Եվ մենք անմիջապես հասկացանք իրար։ Եվ մյուս միջադեպը, որ տեղի էր ունենում, մի ծրագիր էր, հետաքրքիր էր, որ ինձ շատ ուժգին դուր էր եկել այդ ծրագիրը, եւ ես փորձում էի արագորեն որոշում կայացնել, այս հարցը անմիջապես լուծել, դնել տեղը եւ վերջացնել։ Եվ քանի որ Աստված գիտեր իմ բնավորությունը, որ ես դա շատ արագ կձեռնարկեմ, անմիջապես Աստված հետաքրքիր կերպով երազով ցույց տվեց, որ չանես այդ բանը։ Եվ ինչպես, ես տեսա, որ նստած եմ մեքենայի մեջ, իմ մեքենայի մեջ, եւ սլանում եմ կայծակնային արագությամբ, եւ իմ ընտանիքը այդ մեքենայի մեջ է, եւ ինձ մի ծանոթ ու հաճելի ձայն իմ հետևից ինձ ասում է. կանգնեցրու մեքենան, դու պարզապես կվթարվես եւ կվնասես մյուսներին։ Եվ ես մեքենան թարթի չմիացնելով քաշում եմ աջակողմյան մասը եւ կանգնում եմ։ Երբ որ արթնացա, ես անմիջապես զգացի այն հոգուց բխող գեղեցիկ ձայնը, որ այն որոշումը, որը դու հիմա կայծակնորեն փորձում ես իրականացնել, դա վնասելու է քո ընտանիքին։ Անմիջապես հետ կանգնեցի այդ որոշումից։ Որքան հրաշալի է Աստված, որ նա մեզ միայնակ չի թողնում մեր որոշումների մեջ։ Ամեն։ Եթե մենք որոշումներ կայացնենք պարզապես առանց Աստծո խորհրդի, միևնույն է, մենք ճաշակելու ենք դրանց պատուգները։ Հիմա ուզում եմ մենք անդրադառնանք մի հատվածի, թե որ պարագայում չի կարելի պարզապես որոշումներ կայացնել։ Մենք դա տեսնում ենք թե Սուրբ Գրքի մեջ, եւ ձեզանից շատերը առօրյայի մեջ ականատես են մարդկանց որոշումների, որոնք կամ օրհնել են նրանց, կամ վնասել են նրանց։ Որ պարագայում չի կարելի կայացնել անմիջապես որոշումներ։ Առաջին բանը, որ ուզում եմ նշել սա է. բարկացած ժամանակ երբեք որոշումներ չկայացնեք։ Ոչ մի դեպքում, եթե դուք բարկացած եք, դուք սպասեք այնքան ժամանակ, մինչև ձեր բարկությունը կանցնի։
Սաղմոս 37-րդ գլխի 8-րդ համարում ասում է. Դադարիր բարկությունից և թող զայրույթդ, մի բորբոքվիր, որ չարություն չգործես։ Եթե մենք բարկացած ենք, անշուշտ բարկացած ժամանակ որոշումները բխում են մեր զգայարաններից և ոչ թե մեր առողջ դատողությունից և Աստծո խորհրդից, որովհետև մեր հույզերը մեզ մղում են անմիջապես որոշում կայացնել, բայց այլ կերպ է ասում Աստծո խոսքը։ Հետևաբար մենք պետք է որոշում չկայացնենք բարկացած ժամանակ։ Սուրբ գրքում մենք տեսնում ենք մի անձնավորություն, ով բարկացած ժամանակ մի որոշում կայացրեց։ Հենց ծննդոց գրքում հիշում ենք այդ անձնավորությանը, Կայենին։ Նա բարկացած էր, նա բարկացած էր իր եղբոր վրա, ինչի Աստված ընդունեց նրա զոհը և մերժեց իր զոհը, նրա սրտում ինչ-որ մի բան այն չէր, և ահա Աստված դիմում է Կայենին, տեսնելով, որ Կայենի սիրտը շատ ծանրացած է և նա բարկացած է, ասում է, ինչու ես բարկացել ծնդոս 4-րդ գլխի 6-7-րդ համարներում, ինչու ես բարկացել Կայեն, և ինչու ես երեսդ կախել, եթե բարին անես, արդյոք չես ընդունվի, բայց եթե բարին չանես, մեղքը դրանդ մոտ պարկած է, և նա քեզ է ցանկանում, բայց դու իշխիր դրա վրա։ Հետևաբար մենք կարող ենք իշխել մեր որոշումների վրա։ Երբեմն լինում են որոշումներ, մենք ասում ենք, չգիտենք ինչի այսպես ստացվեց, մի պահ մտածեցի ու արեցի, ինչ որ ազդեցության տակ։ Կայենը հենց այդ ազդեցության տակ էր, այդ բարկության ազդեցության տակ էր, և մենք հաջորդ համարներում ընթերցում ենք, ասում ենք, երբ որ նա և իր եղբայրը դաշտում էին, նա վերկացավ և սպանեց իր եղբորը։ Պարզապես բարկացած ժամանակ նա մի որոշում կայացրեց, որ ազդեց նրա ամբողջ սերնդի վրա, նրանից հետո եկող ամբողջ սերնդի վրա։ Հետևաբար բարկացած ժամանակ կայացրած որոշումները բացի մահից ուրիշ ոչինչ չեն ներգործում։ Հաջորդը, որ ուզում եմ մենք նայենք, որ ժամանակ չի կարելի կայացնել որոշումներ, երբ որ մեր որոշումները բխում են վախերից։ Ոման գուցե վախենում են ապագայից, Հայաստանում պատերազմ է, մենք չգիտենք ինչ կլինի, տները ծախեն գնանք այստեղից, գնում ենք Ճապոնիա ապրենք, և գնում են Ճապոնիա, և Ճապոնիայում մի ուրիշ բան է տեղը ունենում, երկրաշարժ է լինում գուցե, այո։ Մենք պետք է հարցնենք Տիրոջը, Տեր, դուք ամենում ես, գիտեք, Սուրբ գիրքը մեզ պարզապես ասում է, թե մի ասեք, ես կգնամ այստեղ և այնտեղ և այս կանեմ ու այն կանեմ, պարզապես հարցրեք, ասեք, եթե Տերը կամենա, ես այսպես կանեմ, մենք պետք է հասկանանք, արդյոք Տերը սա կամենում է, արդյոք սա Տիրոջ ծրագիրն է մեր կյանքի համար, թե պարզապես մենք ենք մեր կյանքի ծրագիրը մշակել։ Ճիշտ է, Աստծո խոսքը մեզ ասում է, որ մարդկանց սրտերը ծրագրեր են մշակում, Աստված շտկում է նրանց ճանապարհները, յուրաքանչյուր մեկը, ովքեր որ մեզանից յուրաքանչյուր մեկ, ովքեր որ ծրագրեր են մշակում, բոլորուս մշակում ենք ծրագրեր, անշուշտ Աստված միջամտությունը բերում մեր ծրագրերի մեջ, հարցը այն է, մենք ինչպես ենք արձագանքելու Տիրոջ որոշմանը, մենք Տիրոջը կասենք, դու մի կող կանգնիր, միեսին որոշումը կայացնեմ, դու օրհնիր, թե մենք կասենք, Տեր, օրհնյալ է քո որոշումը, ինձ համար չեն էլ է պատասխան, այոն էլ է պատասխան, այոյի դեպքում օրհնում եմ քեզ, Տեր, ոչի դեպքում օրհնում եմ քեզ, Տեր, որովհետև քո խոսքն ասում է, որ դու ինչ որ մտածում ես ինձ համար, այդ խորհուրդները ինձ համար բարի են, Երեմիա մարգարեություն 29-րդ գլուխ, ասում է, իմ խորհուրդները ձեզ համար այն են, որ ես ձեզ տամ ապագա և ես ձեզ տամ հույս։ Տիրոջ բոլոր խորհուրդները մեզ համար կյանքով լեցուն են, մենք շատ կարճ ենք տեսնում,
բայց Աստված շատ ավելի հեռուն է տեսնում։ Մեզ համար Աստված մի ամբողջ հավիտենության ծրագիրն է մշակել, եւ մենք չենք կարող պարզապես Աստծուն թողնել մեկ կողմ եւ մեզ համար կայացնել կամայական որոշումներ։ Որոշները վախենում են սիրելիներին կորցնելուց։ Իրենց տները ծախում են, որպեսզի իրենց երեխաներին ազատեն բանակից։ Սա ինչ որոշում է, սա որոշում է, որ բխում է մարդկային վախից։ Առակած գիրքն ասում է, որ վախը թակարդն է գցում մարդուն։ Մենք չպետք է վախից դրթված կայացնենք որոշումներ։ Դուք երևի կհիշեք մի թագավորի, ով վախից որոշում կայացրեց, և Աստված ընդմիշտ մերժեց նրան։ Դա Սավուխ թագավորն էր։ Նա վախեցավ իր հեղինակության համար։ Վախեցավ, որ կորցնի մարդկանց վրա իր ունեցած իշխանությունը։ Նա չէր վախենում իր անձի համար, նա վախենում էր իր փառքի համար, որ հանկարծ չկորցնի իր իշխանությունը։ Եվ այդ վախից դրթված նա մտավ մի դիրքի և մի պաշտոնի մեջ, որ նրան ընդմիշտ արգելված էր, և Աստված մերժեց նրան։ Վախից կայացրած որոշումները չեն կարող պարզապես լինել աստվածային, դրանք կարող են մարդուն դնել թակարդի մեջ։ Մենք պետք է խնդրենք Սուրբ Հոգուն, որպեսի նա օգնի մեզ ազատվելու վախերից, որպեսի մեր որոշումները լինեն պարզապես Տիրոջ կողմից եկած։ Այս վերջում, երբ որ մենք բնակարանային մի գործարք էինք կատարում, որոշ մարդիկ ինձ ասեցին, հեսա սյունիքը տալու են Ադրբեջանին, ինչ ես բնակարան առնում, ասեցի, դա քո գործը չէ, եթե դու կարծում ես, որ սյունիքը պիտի տան Ադրբեջանին, դու կարող ես հեռանալ այստեղից, բայց ես Տիրոջից առել եմ, որ դա չի լինի երբեք, օրհնյա լինի մեր Տեր Աստծո անունը։ Երբ որ մենք պատրաստվում էինք բնակարանային այդ գործարքին, ես մտա ծոմ ու աղոթքի մեջ և հարցրեցի, ով Աստված, ես պարզապես չեմ ուզում անել այնպիսի մի բան, որի համար հետո պիտի ողբամ և իմ ընտանիքը պիտի տառապի, ես ուզում եմ հարցնել քեզ, դու պատրաստվում ես օրհնել այն դեր, դու պատրաստվում ես օրհնել այս երկրամասը, դու պատրաստվում ես պահպանել այս մարզը, Տեր, ես ուզում եմ իմանալ քո կարծիքը և հետո քայլել ձեռնարկել։ Անցավ որոշ ժամանակ և Աստված սրտից դրեց, որպեսի ես նայեմ Երեմիայի մարգարեությունը, և իմ սրտից մեջ ուժգին սկսեց շրջանառվել այն հատվածը, որ Երուսաղեմը թեև գրավում էր թշնամու կողմից, բայց Աստված Երեմիային ասաց, գնա և հող առ։ Բոլորը գուցե Երեմիային խելագար համարեին, բայց Աստված նրան մի խոստումք էր տվել, որ այս վայրը ծաղկելու է, և ես վստահություն եկավ իմ սրտի մեջ, որ խորուրդը Տիրոջից է, և Աստված պիտի ծաղկեցնի այս մասը, օրհնյա լինի մեր Տիրոջ անունը։ Եվ այնուհետև ես խնդրեցի Տիրոջը, Տեր, եթե ես ճիշտ եմ հասկացել, եթե այս ձայնը քեզանից է, ապա այն գործարքը, որ ուզում ենք անել, Տեր, դու մեզ առաջնորդիր դրա մեջ և ցույց տուր քայլերի հերթականությամբ։ Եվ պետք է ասեմ, որ ամեն քայլը, որ ես ամեն ինչ անում էի, որ դժվարություն առաջանա և այդ դժվարությունը Տեր անշուշտ կհարթի, իմ կողմից ամեն բան նախաձեռնում էի, որ չլինի, բայց Աստված հարթեց բոլոր ուղիները։ Եվ Փառք Տիրոջը, ես դրանից հասկացա, որ Աստված իմ առջևից գնում է և պատրաստում է ճանապարհը։ Օրհնյա լինի մեր Տիրոջը անունը։ Սա անձնական փորձառություն է, որ միշտ խորհուրդ եմ տալիս, աղոթեցեք Տիրոջը, խնդրեցեք Տիրոջը,
որ ձեզ առաջնորդի ձեր որոշումների մեջ։ Պարզապես մի որոշեցեք այն, ինչ որ ուզում եք։ Մի ասեք, արև է և ես գնում եմ դաշտը ցանելու։ Իտալիայում լավ է և ես պարզապես ինձ լավ գործ են խոստացել և ես ուզում եմ գնամ Իտալիա։ Այո, դու կարող ես գնալ Իտալիա կամ կարող ես գնալ մեկ այլ երկիր, բայց 15 տարի հետո, եթե դու գնացել ես առանց խորհրդի, ապա դու կտեսնես, որ քո երեխաներն ու քո զավակները ընդմիշտ հեռացել են Աստծուց և վայելում են այդ մշակույթի սխալ ազդեցությունները։ Եվ դու կմտածես, ինչի ես չհարցրեցի Տիրոջից։ Հրեաները, երբ որ Երուսաղեմը գրավեց, ասեցին Երեմիա, գնա և հարցրու քո Աստծուն, ինչ անենք։ Երեմիան գնաց և աղոթեց և վերադարձավ հրեաների մոտ, ասեց, Տերն այսպես է ասում, մնացեք Երուսաղեմի մեջ, մի հեռացեք Եգիպտոս, և ես ձեզ այստեղ պիտի օրհնեմ և դարձյալ պիտի շատացնեմ։ Երեմիան կարծում է, թե այս մարդիկ պիտի ողջունեն նրա որոշումը և փառք տան Աստծուն։ Եվ ինչ արեցին, բռնեցին, Երեմիայի մի լավ ծեծեցին, մի լավ ջարդեցին, ասեցին, այլևս քո բերանը չբացես և Տիրոջ անունով չմարգարեանաս։ Գիտեք ինչի, որովհետև մարդիկ Երեմիային ուղարկեցին Աստծո մոտ, կարծելով, որ Աստված պիտի հաստատի իրենց խորհուրդը։ Բայց Աստված ասեց, ոչ, սա է իմ որոշումը, սա է իմ կամքը, մնացեք այստեղ և ես այդտեղ պիտի օրհնեմ ձեզ։ Եվ երբ նրանք գնացին Եգիպտոս Երեմիային իրենց հետ տանելով, Աստված Երեմիային ասաց, ասա այդ ժողովրդին, իմ ձեռքը Եգիպտոսում էլ նրանց պիտի հասնի։ Եվ տեսնում ենք, որ 12 տարի անց դրանից հետո, Աստծո մտքով մի բան անցավ և ասեց, Նաբուկոդոնոսոր թագավորը իմ ամբողջ կամքը կատարեց և ես նրան ոչ մի ընծաչ տվեցի, հիմա ես Եգիպտոսը շնորհում եմ նրան։ Եվ նա գրավելով Եգիպտոսը այնտեղ փախած հրեաներին ջարդեց։ Տեսնում եք ինչ տեղի ունեցա, որ նրանք մերժեցին Տիրոջ խորհուրդը։ Հնարավոր է, որ մենք վախենանք որևէ բանից, Աստված ասեց այս բանն արեք, հնարավոր է, որ մենք մարդկային վախեր ունենանք, բայց գիտեք, դա նորմալ է, եթե որ մենք մարդկային վախեր ենք ունենում, բայց ոչ թե մեր վախերը դրդեն մեզ անելու գործողություն, այլ մեր վախերը մեզ տանեն Տիրոջ մոտ։ Ուզում եմ մի համար ընթերցել, որտեղ վախերի մասին մի հետաքրքիր պատկեր կա։ Առաջ երկրորդ մնացորդած 20-րդ գլուխ 2-4 համարներում գրված է, որ ոմանք եկան և տեղեկացրին հոսապատին ասելով, քեզ վրա մեծ բազմություն է գալիս ծովի այն կողմից։ Հաջորդ համարներում գրված է, որ հոսապատը վախեցավ, հոսապատը վախեցավ, Եր երեսն ուղեց դեպի Տերը փնտրելու նրան և ծոմապահություն հայտարարեց ամբողջ Հուդայում։ Հուդայի երկրի մարդիկ հավաքվեցին Տիրոջից օգնություն խնդրելու։ Եվ որ մենք ինչ-որ հարցից վախենում ենք, այդ վախերը մենք պիտի տանենք խաչի մոտ։ Ով Տեր, ես մարդ եմ, կավից պատրաստված, դու իմ ներսում դրել ես հույզեր, դրել ես ապրումներ, և դու իմ ամբողջ մտածումները գիտես, և ահա ես վախենում եմ, դուք պատկերացնում եք, մի պահ պատկերացրեք դուք հովսապատի տեղն եք, և դժվար չէ պատկերացնելը, որովհետև մեր երկիրն էր այս շրջանում անցնում էր նման մի դժվարությունով։ Եվ հոսապատն իր վախերը տարավ Տիրոջ մոտ, տարավ Տիրոջ տաճար, աղոթեց, ժողովրդին հորդորեց, որպեսի ժողովուրդն էլ ծոմապահությամբ կանգնեն և աղոթեն։ Եվ Աստված խոնարեցրեց իր ականջը և լսեց իր ժողովրդի աղոթքը։ Եվ Աստված լուծում բերեց և ձախողեց թշնամու խորհուրդները։ Ամեն։
Գիտեք, վերջերս մենք տեսանք, որ գերհզոր պետություններ շատ դաժան ծրագրեր ունեն մեր երկրի հանդեպ, և մենք պետք է տեսնենք, որ այդ, եթե մի քիչ պատմությունից դուք ծանոթ լինեք, կտեսնեք, որ 100 տարուց ավելին է մեր հակառակորդը պարզապես մշակում է ծրագիր, որպեսզի ինքը սյունիքով անցնի. Սա նրա երազանքն է, որովհետև եթե սյունիքը հայտնվեր նրա ձեռքում, աշխարի մի զգալի վասի վրա նա կունենա ազդեցություն։ Եվ այս ընթացքում մի ուժգին ձայն այս վերջերս սկսվեց շրջանառվել իմ ներսում։ Եվ ես եկեղեցուն հորդորում էի և ասում էի, սիրելիներ, չգիտեմ ինչի, բայց իմ ներսից այս խոսքն է աղաղակում, նա որ արգելում է, պիտի արգելի, մինչև ինքը մեջտեղից վերառնվի։ Այս խորհուրդը վերաբերվում է հոգով լցված եկեղեցուն, գիտեք, չարը կարող է բազմաթիվ պլաններ մշակել, Աստված տեսնում է հակառակորդի գենշտաբերում նստված նստած բարձրաստիճան գեներալներին, քաղաքական մեծ գործիչներին, ինչպես են նրանք սեղանի շուրջ նստած որոշում կայացնում, ծրագրում, թե ինչպես պիտի բսկտեն այս երկիրը, բայց նրանք չգիտեն, թե ում հետ գործ ունեն։ Աստված ասում է, Ասորեստանի թագավորն այս ամենն արեց և կարծես, թե իր ձեռքն է անում, բայց նա չգիտի, որ Տերն է թագավորում, Ասորեստանը տիրոջ գավազանն էր խրատելու Իսրայելին, և նրանք կարող անանել այնքան, ինչքան որ Տերն է թույլ տալիս, և երբ որ հոգով լցված եկեղեցին սկսում է բարեխոսել, աղոթել իր ժողովրդի համար, իր երկրի և իր կառավարության համար, գիտեք ինչ է լինում, արգելք է գալիս, հոգով լցված եկեղեցին, իսկ երբ որ ինքը մեջտեղից վեր առնվի, երբ որ Տերը գա և հափշտակի իր եկեղեցին, դրա համար է գրված, որ ները կանի ինչ որ կուզի, որովհետև նրան այլևս արգելող չի լինի, որովհետև հոգով լցված եկեղեցին այլևս իր աղոթքներով չէ, որ պիտի արգելի, որովհետև նա այլևս երկրի վրա չի լինի։ Եվ երբ որ մենք սկսեցինք այդ 1-2 ամիսը շարունակ, ուղղակի այդ խոսքով շարունակ աղոթում էինք, և փառք Տիրոջը, գիտեք ինչ, այո, Աստված բարձրացրեց երկրներ, որոնք կտրուկ դեմ կանգնեցին այդ ծրագրին։ Գուցե իմ մասնագիտությունն է թույլ տալիս այս հարցերին ավելի խորությամբ նայելու, բայց դրանք ոչ մի բան պատահականություն չեն։ Օրհնյալ լինի մեր Տիրոջ անունը, ամեն։ Մեր վախերը մենք տանենք Տիրոջ մոտ։ Հաջորդը, որ ուզում եմ նշել, որ ժամանակ մենք չենք կարող, չպետք է կատարենք որոշում, դա վիրավորվածությունն է և վրեժ խնդրությունը։ Միատ հայկական լավ թատրոն ունենք, լավ դերասան, այմ ոսմա գնամ մերնեմ, տեսնեմ ինչ է կանելու, հա։ Հիշում եք բանը, ինչպես, գնամ մերը արիցի, այմ ոսմա մերնեմ, հետո ձեր հետ կխոսամ, Սվետլանա Գրիգորյանին, հիշում եք տաքսի-տաքսի մեջ, մարդիկ վրեժխնդրությունից փորձում են իրենց վնասել, վրեժխնդրությունից դրդված որոշումներ են կայացնում։ Սուրբ գրքում մի հանձնավորություն կար, ով տեսավ, որ Հակոբին ավելի շատ են ուշադրություն դարձնում, ասեց, լավ, հիմա կգնամ, Մովաբի աղջիկներից մի հարց կբերեմ և ձեզ կքրքրի մի լավ։ Եվ ասում է, որ նրա մայրը տարապում էր այդ աղջկա ձեռը։ Ինչից դրդված որոշում էր սա։ Եսավը չսիրեց այդ աղջկան, նա պարզապես այդ աղջկան կնության առավ հենց նրա համար, որ իրենց հոր խորհրդին, իրենց մոր խորհրդին և իրենց աստծո խորհրդին հակասում էր։
Եթե նկատի առնենք, որ Եսավը այսպիսի որոշումներ շատ էր կայացնում, եւ մենք կտեսնենք, թե ինչի համար է ասում Եսավին մերժեցի, Հակոբին ընտրեցի. Եսավը կամայական որոշումներ, անլուրջ որոշումներ էր կայացնում. Եվ մեկ անգամ նա եկավ, ասեց, «Սոված եմ, Հակոբ, կերակուր տուր ուտեմ քո ապուրից»։ Հակոբն էլ ասեց, «Քո անդրանիկությունը ինձ տուր, ես էլ կերակուր ուտամ»։ Գիտեք Եսավը ինչ էր մտածում։ Հայավարի գուցե մտածեր, ասեր, «Այդ մարդը իմ մտքով անցելա, ասեմ էլի, տամ թող գնա իմա, այս պահը հոչը վերցրեց, մեկա ինձ ա պատկանում»։ Համաձայնվեց, բայց գիտեք ինչ տեղի ունեցավ, հոգևոր դաշտում խորուրդ տեղի ունեցավ։ Որոշ ժամանակ անց նա տեսավ, որ ինքը զրկվել է անդրանիկությունից։ Եվ Սուրբ Գիրքը գրում է, թեև նա շատ ժամանակ հետո, թեև արցունքներով փորձեց ապաշխարել և ետ ստանալ, բայց նա չստացավ, մերժվեց։ Գիտեք ինչի, որովհետև այն ինչ ինքը ուներ, ինչի մեջ պետք է շատ զգուշավոր լիներ ինքը, շատ անլուրջ վերաբերվեց այդ հարցի հետ, այդ պատասխանատվության բաժնի հետ, և Աստված ընդմիշտ մերժեց։ Մենք պետք է մեր որոշումների մեջ թեթևամտորեն չվերաբերվենք, երբ որ լինում են բաներ, ես միշտ մտածում եմ հետևյալ հարցի մասին. Այո, Աստված սիրում է մեզ, ով կարող է ասել, որ Աստված մեզ չի սիրում, մեզ սիրում է, շատ է սիրում Աստված, բայց եկեք դառնանք մի հատվածի, ասում է, Աստված Մովսեսին մի բան ասեց, որ անի, Մովսեսը մի քանի անգամ սկսեց մերժել, ասես, չէ, դեր չեմ ուզում գնամ, հետո էսենց արեց, հետո Աստված ասեց երեխաների դեր թլպատիր, և Մովսեսը կարծես մի քիչ զենց թեթև էր վերաբերվում այդ հարցին, և գրված է, որ ճանապարհին Աստված դուրս եկավ, որ Մովսեսին սպանի։ Դու գիտեք, ես ում մասին եմ խոսում, Մովսեսի մասին։ Անձնավորություն, որ բերան առ բերան հաղորդակցվել է Աստծո հետ։ Սուրբ գրքում երկու անձնավորություն կա, որ Աստծո հետ այդպես հաղորդակցվում են։ Մեկը Տեր Հիսուսն է, իսկ մեկը Մովսեսը։ Եվ Սուրբ գիրքն ասում է, որ Մովսեսը ամենախոնար մարդն էր։ Եվ Աստված ասում է, դուրս եկավ, որ Մովսեսին սպանի։ Եթե Մովսեսը մի քիչ անլուրջ վերաբերվեց և ասեց, լավ ձգձգեց, հետո կանեմ, ես մեկը կանեմ, ես մեկը կանեմ, եթե Աստված որոշեց, որ այդպես պիտի վարվի, ապա ով ենք ես և դու, որ կարողանանք անլուրջ վերաբերվել, սա մեզ պետք է ավելի շատ ստափություն բերի, ամեն, ամեն։ Հաջորդ պարագան, որտեղ որ մենք պետք է նայենք, թե որ պարագայում չի կարելի կայացնել որոշում, շատ ենք ականատես եղել, սա ինքնավստահությունից բխող որոշումներն են, գործ չունես ես կանեմ, անպայման կանեմ, մարդիկ չափից ավելի վստահ են իրենց ուժերի վրա, եվ որ մարդ չափից ավելի վստահ է իր ուժերի վրա, սա շատ վտանգավոր է, եթե դուք ունեք նման մարդիկ ձեր շրջապատում, ապա ես խորհուրդ եմ տալիս, որ շատ ավելի երկար ճանապարհ չգնալ նրանց հետ և զգուշավոր լինել։ Հռոմեացիներ 12-րդ գլուխ 3-րդ համար ասում է, ես ընտրել եմ արևմտահայերեն թարգմանությունից այս խոսքը, որովհետև այնտեղ ավելի գեղեցիկ է ներկայացված։ Ինձի տրված Աստծո շնորհքով հետևյալ պատվերը կուտամ յուրաքանչյուրիդ, մեծամիտ մի ելակ, ընդհակառակը, միշտ համեստ եղեք, և միայն Աստուծո մեջ ձեզի տրված հավատքին չափով գնահատեցեք դուք ինքներդ ձեզ, մեծամիտ մի եղեք, ձեզ չափից ավելի մի գնահատեք, մի կարծեք, որ ես այս բանը անշուշտ պիտի անեմ։ Եթե մենք առել ենք տիրոջից և տեր հաստատել է, ասեք, որ ես վստահ եմ, որ սա տիրոջ կամքն է, որովհետև Աստված հաստատել է այս որոշումը և
անշուշտ դա կլինի, որովհետև Տերն է սա որոշել։ Մենք ընդամենը պարզապես ծառաներ ենք, որ իրականացնում ենք այն, եւ Աստված հաճում է այդպիսի հարցերի շուրջ։ Հաճում է, երբ որ մարդը այդպես է վերաբերվում, այդպես է կանգնում տիրոջ առաջ։ Եթե մի պահ մեր հոգևոր դաշտը բացվի եւ մենք տեսնենք Աստծո մեծության չափն ու մեր փոքրության չափը, մենք այլևս չենք կարող նման կերպ խոսալ։ Դուք պատկերացնում եք մեր համամասնությունը, մեր համադրությունը, այսպես ասած, երկրագնդի հետ։ Ինչքան է երկրագունդը մեծ մեր համեմատ։ Ամբողջ տիեզերքում երկրագունդը փոշիհատիկից փոքր է։ Հիմա մենք ով ենք, որ կարողանանք ասել, ես այս բանը անշուշտ կանեմ, իսկ ամբողջ տիեզերքը Աստված է կառավարում, եւ նա ինքն է հաստատել լուսատուները արևը ցերեկին իշխելու համար եւ լուսինը գիշերին իշխելու համար։ Նա է, որ օվկիանոսներին ասում է հանգչիր այստեղ եւ այդ սահմաններից այն կողմ չանցնես։ Ապա մենք ով ենք, որ ասենք, թե ես սա անշուշտ կանեմ։ Մենք պետք է փնտրենք տիրոջ երեսը մեր բոլոր որոշումների մեջ։ Ամեն։ Թվոց 16-րդ գլխում մենք մի քանի անձնավորության մասին ենք ընթերցում, որոնք իրենք իրենց որոշեցին, որ Մովսեսը բավականին ծեր է եւ առողջ որոշումներ չի կայացնում, եւ սկսեցին փնովել Մովսեսին։ Եվ երբ որ հավաքված էին, Մովսեսը կանչեց նրանց, սակայն նրանք մերժեցին եւ չգնացին Մովսեսի մոտ։ Որքան խոնար էր Մովսեսը, ինքը վերկացավ եւ ինքը գնաց նրանց մոտ, սակայն նրանք եւ հորդորեց, որ այդպես չվարվեն։ Դա Դաթաններ, Կորխը եւ Աբիրոնը իրենց շրջապատով հանդերց, եւ Մովսեսը հորդորեց, որ սխալ բան չանեն, սակայն նրանք մերժեցին Մովսեսին։ Մովսեսն ասեց. Տեր, մի նայիր նրանց ընծային։ Նկատի առեք, որ Մովսեսը չասեց. Տելա, դուք ձեր վիճակը կտեսնեք, ես հա ձեր գլուխը կջարդեմ կամ եւ այլն, կամ այսպես կանեմ, կամ ձեզ կվռնդեմ։ Ոչինչ չասեց, ասեց Տեր, մի նայիր նրանց ընծային։ Այնուհետև Աստված Մովսեսին ասեց. Առանձնացրու, զատիր, եւ ես ինձ կհայտնեմ։ Հետագայում մենք տեսանք, թե ինչ կատարվեց նրանց հետ։ Կորխը, Դաթանը եւ Աբիրոնը չափազանց ինքնավստահ էին եւ հաստատ համոզված էին, որ այս ծերուկը բավականին ծեր է արդեն առողջ որոշումներ կայացնելու եւ ժողովրդին առաջնորդելու համար, եւ նրանք դրա համար թանկ գին վճարեցին, եւ թեև նրանք ամբարտավանության մեջ էին, բայց տեսեք Աստծո սերը որքան մեծ է, որ քանի անգամ նրանց ձայն ուղարկեց, որպեսզի նրանք հետ կանգնեն իրենց ամբարտավանությունից, բայց այդպես էլ նրանք ականջալուր չեղան։ Եվ այսպիսի բաները Սուրբ Գիրքը գրում է, որ հին բաները նրանց հետ տեղի ունեցան, մեզ համար օրինակ եւ խրատ լինելու համար։ Այսպիսի բաները, երբ որ մենք ընթարցում ենք, սա մեր կյանքում պետք է պարզապես լինի որպես խրատ։ Ամեն։ Ամեն։ Օրհնյա լինի Տիրոջ անունը։ Ուզում եմ մենք անդրադառնանք, թե նայենք, թե որ ժամանակ չի կարելի որոշումներ կայացնել, բարկացած ժամանակ, վախերից դրդված որոշումներ, վիրավորանքից եւ վրեժխնդրությունից դրդված որոշումներ եւ ինքնավստահությունից դրդված որոշումներ։ Մի վիճակ ստեղ նկարագրեցի, նաեւ ասեցի անլուրջ որոշումներ պահի ազդեցության տակ։ Անլուրջ որոշումներ։ Սա հիմնականում սպառնում է էմոցիոնալ մարդկանց։ Եթե ձեր էմոցիաները բուռն են, դուք կարող եք երջանկության պահերին պարզապես մեծ-մեծ խոստումներ տալ։ Ուրախությունից դրդված, եթե այս բանը լինի, ես քեզ համար սա կանեմ, հետո այդ բանը լինում է, դուք չեք կարողանում դա անել։ Սա հիմնականում բխում է բուրըն էմոցիաներից։ Եթե մենք
emoțional ենք, մենք պիտի խնդրենք Սուրբ Հոգուն, որ մեր emoțiunile dăni ճիշտ հոսքի մեջ, emoțiunile կառավարվի Սուրբ Հոգու կողմից, որպեսզի դրանք մեզ չվնասեն, որպեսզի շատ անլուրջ որոշումներ չկայացնենք, ամեն, ամեն. Հիմա դառնանք այն հատվածին, թե ինչպես կայացնել ճիշտ որոշումներ. Աղոթել, երեք կետերն ասեմ, այնուհետև անդրադառնանք դրանցից, յուրաքանչյուրին, աղոթել, խորհրդակցել Աստծո ծառաների հետ, առաջնորդների հետ ձեր, և նայել Աստծո խոսքին, թե ինչ է ասում Աստծո խոսքը ձեր իրավիճակի համար. Աղոթել, նայել Աստծո խոսքին և խորհրդակցել ձեր առաջնորդների հետ. Առաջին հայացքից, երբ որ դուք նայում եք, թե երբ որ ես բնակարանային գործարք էի կատարում, դա իմ ընտանիքի անձնական գործներ, բայց ես պետք է ասեմ, որ քանի անգամ այդ հարցով ես խորհրդակցեցի Աշոտ եղբոր հետ, քանի անգամ, այո, և դա մի որոշ ժամանակ տևեց, դա մեկ օրվա բան չէր, որ ես այսօր խորհրդակցեմ, վաղը գնամ, այդ ընթացքը մեկ-երկու ամիս տևեց, և այդ ընթացքում քանի անգամներ ես խորհրդակցեցի, և մենք իրավիճակներ վերլուծեցինք, աղոթեցինք, փորձեցինք հասկանալ, որն է Տիրոջ կամքը, որն է Տիրոջ ճանապարհը. Սա շատ կարևոր է, թե ովքեր են մեր խորհրդատուները. Եթե Աստված որոշումներին մենք աղոթում ենք, Աստված այդ որոշումների հետ կապված խաղաղություն է դնում մեր սրտի մեջ, սա ազդակ է մեզ համար, որ մենք կարող ենք առաջարշվել. Բայց եթե մենք խաղաղություն չունենք, մենք շատ զգուշավոր պետք է լինենք այս հարցում, անենք սա, թե չանենք. Առակած գիրքը 1:33 համարն ասում է, ինձ լսողը ապահով կապրի, և հանգիստ կլինի չարիքի սարսափից։ Երբ որ մենք լսում ենք, մենք ապահով կլինենք, մենք պաշտպանված կլինենք, ապահովագրված, ով է այդ երաշխավորը, երաշխավորը Տերն է, ինչի, որովհետև մենք հնազանդվում ենք Աստծո խոսքին, իսկ խոսքի Տերը Հոգին է, և ինքն է այս խոսքը բերել մեզ։ Երբ որ մենք որոշում ենք կայացնում հենց նրա խոսքի հիման վրա, նա էլ երաշխավորում է մեր անվտանգությունը։ Իսկ եթե մենք ենք կայացնում մեր որոշումները, մենք ինքներս էլ պիտի երաշխավորենք մեր անվտանգությունը, և չմտածենք, որ նա, ակնկալենք, որ նա պիտի երաշխավորի մեր կարծիքը։ Սուրբ գրքում մենք այդպիսի բանի երբեք չեք հանդիպի։ Այնուհետև մենք տեսնում ենք Հեսու 1:7-9 գրված է. «Միայն թե զորացիր և շատ քաջ եղիր»։ Գիտեք, որոշումներ կան մեր կյանքում, որ դրանք իսկապես Տիրոջ կամքն են, բայց մեզ համարձակություն է պետք այդ որոշումը կատարելու համար։ Եթե մեզ բացակայում է համարձակությունը, մենք իսկապես պիտի Տիրոջից առնենք, տեսեք ինչ է գրված, «Միայն թե զորացիր և շատ քաջ եղիր»։ Աստված ասել էր, այս երկիրը կտամ, տվել եմ ձեզ Քանանը, և Հեսու, դու պետք է ժողովրդին տանես Քանանի մեջ։ Գիտեք, եթե մենք Հեսուի կողքը լինեինք, մի հատ լավ մուլտեր կան նոր, այս սուպեր բուքերը դուք տեսել եք, որ տեղափոխվում են այն աշխարհ, և աստվածաշնչյան հերոսների հետ շրջում են, եթե մենք լինենք օրինակ Ռոբիկի տեղը, մենք կարողանանք գնալ Հեսուի մոտ, մեզ բավական էր, որ մենք տեսնեինք Երիքովի պարիսպները, և խնդրեինք, որ գիր գրոցը մեզ հետ բերի Հայաստան, և մենք չեինք կռվի, ոչինչ չեինք անի, որովհետև այդ պարիսպները բավականին հզոր էին, արդյոք սա քանդել կլինի, սա գրավեր կլինի, եթե մենք հարցակվենք սրվարը, մեր եղած ժողովուրդն էլ այստեղ կկոտորվի, և մենք ինչ պետք է անենք։ Դրա համար Տերը զորացրեց Հեսուին, զորացիր և շատ քաջ եղիր իմ որոշումը կատարելու համար, չվախենաս, որովհետև տեսեք, հայտնության գրքում գրված է, և ասում է, նա կիշխի երկաթե գավազանով,
Գիտեք որն է երկաթե գավազանի խորուրդը, որ ոչ ոք չի կարող ծռել այն երկաթյա ճշմարտությունը, որ Տերն է հաստատել. Սա չի նշանակում, որ երկաթյա գավազանով մենք պետք է տանք մարդկանց գլխին, սա նշանակում է, որ ճշմարտությունը երկաթի պես ամուր է և ոչ ոք չի կարող այն ծռել. Եվ մենք ճշմարտությունով պիտի թակավորենք. Ամեն, ամեն. Զորացիր և շատ քաջ եղիր, այս օրենքի գիրքը թող չհեռանա քո շուրթերից, այլ գիշեր և ցերեկ դրա մասին մտածիր, որպեսի պահես և կատարես ամենը, ինչ գրված է դրա մեջ, քանի որ միայն այդ դեպքում, տեսեք ինչ ասում Աստծո խոսքը, քանի որ միայն այդ դեպքում դու կբարգավաճես և քո գործերը հաջող կլինեն։ Գիտեք վերջում ինչ է գրված? Նույն նախադասությունը, ապա պատվիրում եմ քեզ, զորացիր և շատ քաջ եղիր։ Աստված մեզ ընտրության հնարավորություն չի տալիս, Աստված մեզ ասում է, եթե դու տեսնում ես, որ սա իմ կամքն է, քաջ եղիր, ես քեզ հետ եմ, դու չվախենաս։ Մեկ դրվագ մենք տեսնում ենք, որ Աստված ասեց, երբ որ Մովսեսն ասեց, գնացեք և գրավեք, նրանք վախեցան, բանակը վախեցավ և չգնաց, հետ եկավ, Մովսեսն ասեց, ինչի չարեցիք, որովհետև Աստված է ասել, սա տիրոջ կամքն է, եթե դուք չարեցիք, հիմա այսպես կլինի, նրանք ասեցին, մեղ գործեցինք, լավ, հիմա կգնանք, Մովսեսն հիմա էլ ասեց, հիմա մի գնացեք, Տերը ձեր մեջ չի լինի, ասեցին, չէ, կգնանք, գնացին և պարտվեցին, ասեց, մի գնացեք, դուք արդեն մերժել եք։ Որքան հետաքրքիր է, կան պահեր, որ շատ զգայուն են, և Աստված երբ որ մեզ դնում է որոշակի դիրքի մեջ, մենք իսկապես պետք է ականջալու լինենք, ինչ է ասում Աստված։ Եվ ուզում եմ հատկապես պատվիրել ընտանիքի հայրերին, որ շատ ուշադիր լինեն իրենց ընտանիքի մեջ կայացրած որոշումների համար։ Ես ուզում եմ պատվիրել մայրերին, որ դուք աղոթող լինեք ձեր ամուսինների համար, որպեսի նրանց որոշումները լինեն Աստծով։ Ուզում եմ պատվիրել չամուսնացածներին, որ դուք երբ որ ամուսնանում եք, պարզապես խնդրեք տիրոջը, թող ձեզ մոտ բերի այն մեկին, ում Տերն է պատրաստել ձեզ համար։ Մի ասեք, նրա աչքերը կապույտ են, ինձ դուր է գալիս։ Սա կամայական որոշում է։ Ուզում եմ անդրադառնանք Դավթին, 16-րդ Սաղմոսին, Դավիթն ասում է 8-րդ համարում, ես ամեն ժամանակ տիրոջը դրեցի իմ առջև, նա իմ աջ կողմում է, և ես երբեք չեմ սասանվի։ Հետաքրքիր համադրություն, դրեցի իմ առջև, եթե նա տիրոջն է դնում իր առջև, ինչպես կարող է Տերը հայտնվել նրա աջ կողմում, նա իմ աջ կողմում է, և ես երբեք չեմ սասանվի։ Սրանք խորուրդ են։ Դավիթն ասում է, իմ ամեն որոշումների մեջ ես փնտրում եմ տիրոջ երեսը, և երբ ես փնտրում եմ նրա երեսը, նա ես որպես իշխանավոր, նա կանգնած է իմ աջ կողմում որպես զորություն, և ոչ ոք չի կարող վնասել ինձ, և Տերն ամեն ժամանակ պահպանում է ինձ։ Ահա Դավթի կայացրած որոշումը, դրա համար էլ նա ասում է, այդ պատճառով էլ սիրտս ուրախ է, որ պատճառով է նրա սիրտը ուրախ, որ նա տիրոջ երեսն է փնտրում, ստանում է տիրոջ խորուրդը, կատարում է տիրոջ խորուրդը, և Տերը կանգնում է նրա աջ կողքը, զորացնում է նրան, և ոչ ոք չի կարող վնասել նրան, և նա չի սասանվում, այդ պատճառով էլ նրա սիրտը ուրախ է, և փառքն էլ բերկարանք է ապրում, ում մարմինն էլ հույսով է հանգստանում։ Ամեն։ Հիմա կարող ենք ասել, ես ուզում եմ, որ այս դավանությունը մենք անենք, որովհետև դավանությունը շատ կարևոր է մեր կյանքի համար։ Կարող ենք ասել, ես ամեն ժամանակ տիրոջը դրեցի իմ առջև, և քանի որ նա իմ աջ կողմում է, ես չեմ սասանվի։ Ամեն։ Օրհնյալ լինի մեր տիրոջ անունը։
Եվ երրորդ կետը, որ ուզում եմ ասել, սա է խորհրդակցել աստվածավախ եւ ճշմարիտ աստծո ծառաների հետ։ Մենք պետք է իմանանք, թե մեր խորհուրդը ում հետ են կիսվում, ով է մեր խորհրդատուն։ Դուք երևի թե կհիշեք Սուրբ գրքում պատմություն, որ Դավթինի որդիներից մեկը, Ամնոնը, խորհրդակցեց մի անձնավորության հետ եւ ասեց. Գիտես, սիրահարվել եմ այս աղջկան։ Եվ Սուրբ գիրքը գրում է, որ այդ անձնավորությունը, ով նրան խորհուրդ տվեց, շատ խորամանկի մեկն էր։ Ինչի համար նա այդ խորհուրդը, այդ խորհուրդը չտվեց Ամնոնին հենց նրա համար, որովհետև սիրում էր եւ Ամնոնի լավ վիճակն էր ուզում, այլ խորհուրդ տվեց, որպեսզի Ամնոնը հայտնվի թակարդի մեջ եւ փախարակվի Դավթի անունը, որովհետև նա հակառակորդ էր։ Եվ Ամնոնը, գիտեք, հետագա իրադարձությունը, վատ իրադարձություն տեղի ունեցավ այդ աղջիկա հետ, եւ դրանից հետո Աբիսողոմը ող պահեց իր սրտում եւ սպանեց Ամնոնին։ Ում հետ խորհրդակցեց նա? Մի անձնավորության, ով խորամանկ էր, եւ նա պարզ եւ ուղիղ խորհուրդ չտվեց այս մարդուն։ Կարևոր է, թե ովքեր են մեր խորհրդատուները, եւ ուզում եմ առակած գրքից հետեւյալը նայենք, 19-րդ գլխի 27 համարն ասում է. «Որդիակին, հրաժարվիր այն խրատը լսելուց, որը քեզ մոլորեցնում է գիտությանը խոսքերից. Դադարիր լսելուց այն խրատը, որը քեզ մոլորեցնում է խրատը լսելուց, գիտության խրատը լսելուց, գիտության խոսքերից, աստծո գիտության խոսքերից»։ Իսկ շատերը կարող են խորհուրդ տալ, բայց արդյոք նրանց խորհուրդը որտեղից է բխում, որովհետև մարդիկ, երբ որ խորհուրդ են տալիս, դա գալիս է նրանց մտքից։ Կարևոր է, թե նրանց մտքում ինչ է կատարվում, եւ ինչ կատարվում է նրանց մտքում, դա արտացոլվում է նրանց էության մեջ։ Եվ դա ոնց մի բան է, որ նա թաթախված է մի բանի մեջ, եւ այդ պատառը տալիս է ձեզ։ Եվ դրանով մենք կամ պիտի թունավորվենք, կամ պիտի օրհնվենք։ Եվ շատ կարևոր է, ովքեր են մեր խորհրդատուները։ Դավիթն իր ցավերը տանում էր Սամուել մարգարեի մոտ։ Եվ ասում էր, որ նա վիրավորված է Սավողից։ Եվ նկատի առեք, որ Սամուել մարգարեն նրան չասեց. «Աստված Սավողին քո ձեռքն է տվել, սուրդ վերցրու և սպանիր նրան, և դու դարձիր նրա թագավորը, երկրի թագավորը»։ Սամուելն ինքն էր օծել Դավթին որպես երկրի թագավոր։ Նա կարող էր այդպեսի խորհուրդ տալ, բայց նկատի առեք, որ Դավիթն ամեն խորհուրդ անում էր Սամուելի հետ։ Եվ մենք տեսնում ենք, որ նա համբերատարությամբ ամեն ցավեր տարավ, ամեն ստորություններ տարավ, ամեն վիրավորվածություններ տարավ, ամեն նեղություններ տարավ, քանի անգամ նիզակի բերանից ազատվեց, ինչքան բաներից ազատվեց, բայց ի վերջո Աստծո խորհուրդը նրա կյանքում հաստատուն կերպով կատարվեց։ Ամեն։ Մենք պիտի ընտրենք ճիշտ խորհրդատուներ, ովքեր են մեր խորհրդատուները։ Պետք է, որ այս հարցին էլ զգուշավոր լինենք։ Արժե արդյոք խորհուրդանել աստվածավախ մարդկանց հետ։ Արժե արդյոք խորհուրդանել այնպիսի մարդկանց հետ, ովքեր բարի վկայություն ունեն, աստվածավախ են, բարի վկայություն ունեն մարդկանց մեջ։ Մենք միշտ պետք է խորհրդակցենք նման մարդկանց հետ։ Եվ վերջում ուզում եմ ասել, որ մենք կվայելենք մեր որոշումների արդյունքները։ Եթե մենք խոնարհվում ենք Աստծո խոսքի առաջ եւ կատարում ենք այն, ապա Աստված երկնային օրհնության պատուհանները կբացի մեզ համար, եւ նրա բարիքները կողողեն մեզ։ Եսայա մարգարեության առաջին գլուխ 19-20-րդ համարներ։ Եթե դուք հոժար լինեք, տեսեք, խոսքը սկսվում է «եթեով»։ Աստված մեզ չի ստիպի, նա ասում է, եթե դուք հոժար լինեք, հոժարությունը մեր կամքն է, հոժարությունը մեր որոշումն է, հոժարությունը այն է, ինչ որ մենք ցանկանում ենք, եթե դուք հոժար լինեք ու լսեք, կճաշակեք երկրի բարիքը, բայց եթե մերժեք և ապստամբեք, սուրը պիտի ուտի ձեզ»։ Եվ վերջում գրված է,
քանզի տիրոջ բերանը խոսեց։ Գիտեք, տիրոջ բերանը, երբ որ մի բան խոսում է, այն կատարվում է, որովհետև Աստված ասում է, ես իմ խոսքն ուղարկում եմ երկիր, և մինչև այն չկատարվի ամբողջությամբ ինձ մոտ չի վերադառնա։ Տիրոջ խորհուրդը հաստատուն է։ Եթե մենք հոժարվենք և կատարենք տիրոջ խորհուրդը, հոժարվենք տիրոջ կամքի առաջ, որքան էլ այն հակասի մեր կամքին, մեր զգացմունքներին, մեր մտածմունքներին, եթե մենք խոնարվենք, ապա պիտի վայելենք պտուղը, օրհնության պտուղը։ Ահա սա է ճշմարիտ խոնարհությունը։ Ես տեսել եմ բավականին սուսուփուս մարդիկ, որոնք իրենց ներսից քարի պես ամուր դիրք ունեն և երբեք չեն ջարդվում Աստծո խոսքի առաջ։ Աստծո խոսքի խորհրդի առաջ դու կարող ես խորհուրդ տալ, նրանք ասեն, շնորհակալություն, Աստված օրհնի ձեզ, բայց կշարունակեն անել այն, ինչ իրենք են մտածում, և շարունակում են հնձել այն, ինչ մարմնից են ցանել։ Բայց մարդիկ կա, որ երբ որ դու նրանց ասում ես, որ այս ճանապարհը Աստծո խորհրդին հակասում է, նա ասում է, հասկանում եմ, բայց ինձ համար դժվար է, ես ուզում եմ սա անել, կոգնեք ինձ սա անել։ Եվ երբ որ այդ մարդու է, դու սկսում ես պայքարել, աղոտքով, ծոմով կանգնում ես այս մարդու համար, ի վերջո այս մարդը կարողանում է հոժարվել և լսել Աստծո խոսքն ու կատարվել, գիտեք ինչ է լինում, դու նրա հետ ուրախանում ես այն օրհնության համար, որ եկել է նրա վրա։ Հալելույա, օրհնյալ լինի տիրոջ անունը, և պետք է ասեմ, ուզում եմ ավարտել հետևյալ օրհնանքով, թող որ Քրիստոսի շնորհքը ձեր բոլորիդ հոգու հետ լինի, ամեն, ամեն։